Բարի երեկո հարգելի հայրենակիցներ, ես Տաթևն եմ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ավո Առաքելյանին, ով բազմաթիվ տարիների փորձ ունի life insurance-ի կամ կյանքի ապահովագրության շուկայում։ Հիշեցնեմ, որ էկրանի վրա գրված հեռախոսահամարը հենց այս պահից սկսած կարող եք այդ համարով զանգահարել եւ ձեր հարցերը ուղղել բոլոր տեսակի ինշուրենսների հետ կապված հենց Ավո Առաքելյանին։ Ավո ջան, բարև ձեզ։ Բարև Տաթևջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, նորից։ Ավո ջան, գիտեմ, որ մեծահասակներն են սկսել լավ ակտիվանալ, նոր տարին ինչ սկսվել է, բավականին մեծ քանակի մեծահասակներ են այցելում եւ դիմում են առանց բժշկական քննության life insurance-ի։ Ուզում եմ մի քիչ բացատրեք այդ առանց բժշկական քննության life insurance-ի մասին եւ կան արդյոք մերժումներ եւ ինչ տեսակի խնդիրներ կարող են առաջանալ։ Շատ լավ հարց տվեցիք։ Մեր բոլոր մեր հայ ազգին եմ, ազգի հետ եմ խոսում, սա այս պատասխանով, մեր օֆիսում մերժումներ չի լինում։ Մենակ մի բան, որ կարողա լինի, կարողա ասենք արժեքի փոփոխություն լինի, արժեքները թանգանա, պատճառներն է դա ոչ թե մեզանից է գալիս, դա գալիս է ձեր առողջական ստատուսներից։ Երբ որ մենք խոսում ենք մեծահասակների մասին, շատ-շատերը զանգարում են եւ մեզ ինձ հարց են տալիս, ասում են՝ տղա ջան, եթե այս ծրագիրը ես գրվեմ, անցալու միտեղ գրվել եմ, ինձ մերժեցին եւ այդ agent-ը ինձ ասաց, որ ոչ միտեղ դուք չեք կարող ապահովագրվել, դա էլ ոչ չլինող հարց, ոնց հայկական խոսքը ասում է, այտենց problem չկա, որ չենք կարող լուծել։ Հիմա ես այդ եմ ուզում ասեմ, որ այտենց հաճախորդ չկա, որ իրան մենք չենք կարող ապահովագրել։ Պատճառը նաև որ ունենք 80-ից ավել կամփեների հետ, որ աշխատում ենք, եւ երկրորդն էլ որ մենք երբ որ անձը գալիս է, փորձում ենք հնարավորին չափ մենք անալայզ անենք իր առողջական ստատուսը եւ գրանցում ենք իրենց այս life insurance-ով։ Երբ որ մենք մեր տարեցների մասին խոսում ենք, այդ 35,000-ը ծրագրերը, դրա մեջ մերժում չկա։ Այդ կամփեների հետ, որ մենք աշխատում ենք, մերժում չի լինում։ Դրա մեջ մենակ մի բան կա, որ insurance company-ն մենք որ դիմում ենք, ինքը նայում է ստանդարտ ծրագիր եւ կա rated ծրագիր։ Տարբերությունը նաեւ որ եթե անձը առողջական խնդիրներ ունի, կարա այդ ինշուրենսը ես ձեզ եթե ասել արժեք եմ տվել, ասեմ $100-ով կարող ենք ապահովագրել, դա կարող է ասենք 100-ից դառնա $150, բայց մերժում չի լինում մեր գրասենյակում։ Ու ես մի բան էլ եմ ուզում ավելացնեմ, ես անցյալ երևի նոր տարին ինչ սկսելա շատ productive, շատ լավ տարի ենք ունեցել եւ հանուն մեծ մեր տարեցներին, ահա որ մեծ քանակի տարեց հաճախորդներ ենք ունենում։ Ես ուզում եմ ձեզ մի բան էլ փոխանցեմ, անցյալ անգամ էլ խոսեցինք սրա մասին, որ երբ որ մենք վերցնում ենք տարեցների մասին խոսք ենք անում, ասում ենք, եթե 60-ից վերևա կարող է վերցնել այդ 35,000-ով ծրագիր առանց բժշկականի, դա չի նշանակում, որ եթե դուք 60-ից վերև եք, անպայման պետք է վերցնեք այդ 35,000-ով ծրագիրը։ Դուք հնարավորություն եք, եթե ձեր առողջությունը ների, դուք կարող եք 100, 200, 300 հազարի վերցնեք ծրագիր, բայց ես այդ որ ասում 35,000, դա այն մարդկանց համար է, որ նրանք լուրջ առողջական խնդիրներ են ունեցել անցյալում կամ նորից ունեն, ես առաջարկում 35,000-ով ծրագիրը առանց բժշկական քննության, բայց եթե ձեր առողջությունը ների, մենք կարող ենք ուրիշ տեսակ ծրագրեր նայենք, որ այդ 35-ից ավել, որտեվ շատ-շատ մեր տարեցները երբ որ են զանգարում են, ասում են, որ գիտեք, Ավո ջան, ես 35,000-ը քիչ է, ես ուզում եմ 100,000-ի ինշուրենս գնեմ, որտեվ մի հատ զավակ ունեմ, ուզում մի բան իրան մեծ մի բան թողնեմ իմ ստեղ չլինելուց հետո, ու մենք այդ հնարավորությունները կարող ենք ստեղծել, եթե ձեր առողջությունը ների։ Շատ լավ։ Հուսամ հարցը բավարար էր, բավականին սպառիչ տեղեկություն տվեցիք, Ավո ջան, եթե հարցեր ունեք, սիրելի հայրենակիցներ, դեռ ինչ-որ հարցեր կան ձեզ մոտ այս ոչ բժշկական քննությամբ ինշուրենսի հետ կապված, նորից կրկնում եմ, զանգահարեք էկրանի վրա գրված հեռախոսահամարով։ Հիմա մեկ ուրիշ հարց կա, Ավո ջան, մի քանի եթեր առաջ մենք մի փոքր անդրադարձանք truck driver-ներին եւ ասացինք եթերի ժամանակ, որ ունենք նրանց համար ինչ որ փաթեթներ ունենք նրանց համար։ Զանգում են truck driver-ները, հարցնում են, ինչ հնարավորություններ ունենք մենք ապահովագրվելու, ինչպիսի փաթեթներ ունենք, կարող եք մի քիչ խոսել դրա մասին։ Truck driver-ների մասին, երբ որ խոսում ենք, հատուկ package կա, որ շատ truck driver-ները, truck driver-ները սրանից կարողացել են
օգտվել անցյալում, ես ուզում եմ դրա մասին խոսեմ, որովհետև մենք ասենք, երբ որ խոսում ենք truck driver-ների մասին, նրանք ահա որ ասենք տանջված, ասենք մասնագիտությունա, տանջանքային, որովհետև իրանք ժամանակներ լինում է 12, 14, 16 ժամ քշում են եւ ասենք շատ դժվար գործ է ինքը իրանով, truck driver-ները statistically ունեն այդ ստատիստիկան, որ ասում են truck driver-ների հավանականությունը այնքան բարձր, որ նրանք ինֆարկտ կարող են ստանալ, նրանք ինսուլտ կարող են ստանալ, սրտի հետ խնդիրներ, որովհետև նրանք միշտ ասենք նստած ավտո են վարում երկար ժամեր եւ շատ unhealthy սնվում են, եւ դրա պատճառով եթե մենք ստատիստիկայով նայենք, truck driver-ների 60%-ը մոտավորապես, երբ որ բոլորից հեռու մահա լինում, դա լինում է սրտի հետ խնդիրներով։ Սո դրա պատճառով մենք, երբ որ այս policy-ն առաջարկենք անում, ասում ենք, որ truck driver-ների համար հատուկ ինքը policy է, որտեղ այս policy-ն ունի living benefit-ների մի հատ տեսակ հասկացողություն, որ նա վճարում է անձին, երբ որ սրտի հետ լուրջ խնդիրներ է ունենում։ Սա stand-alone critical illness policy է կոչվում։ Երբ որ սրա մասին խոսում ենք, անձը միջև 250,000 կարող է իր ապահովել, եւ եթե անձը ունեցավ heart attack, infarct օրինակի համար, 100% այդ policy ինքը կստանա, ասենք 250,000 policy ունի, բոլորից հեռու նա ունեցավ heart attack, heart attack-ի դեպքում $250,000 գումար կտան։ Եթե նա ունեցավ coronary artery bypass surgery, 25% այդ policy կտան, 250,000-ի 25%-ը կտան։ Եթե ունեցավ angioplasty, նորից կտան 25%։ Կներեք, եթե ունեցավ նա stroke, stroke-ի դեպքում կտան 100% նորից, so full 250,000-ը կվճարեն։ Եթե անձ ունեցավ invasive cancer, cancer-ի դեպքում կվճարեն 100%-ը։ Եթե անձ ունեցավ, ասենք, kidney renal failure, կվճարեն 100%-ը policy, եւ organ transplant-ի դեպքում ընդհանրապես վճարում են 25-ից 75%, բոլորից հեռու Alzheimer ունեցավ 100% նորից, ամբողջ գումարը կստանա, paralyzed եղավ, կոմա ստացավ, այդ դեպքերում 100%-ը policy կվճարեն։ So, այս պատճառներով, որ ես երբ որ մեր շուկայում խոսում եմ, ասում եմ, որ նայեք ժողովուրդ, եթե դուք այս policy-ն վերցրեցիք ու ունեցաք, ասենք, լուրջ խնդիրներ սրտի հետ կապված, այդ գումարի ձեր life insurance-ի մոտավորապես մեծ մասը, ասենք 95%-ը, եթե բենեֆիտները նայեք, policy 100%-ը կարող եք վճարվել։ Հո սրտի հետ ինչ խնդիրներ ունեցավ, մեծ գումար են ստանալու։ Շատ լավ։ Ուրեմն մեր truck driver-ները, որ զանգահարում են անընդհատ, խնդրում եմ, եթե դեռ հարցեր ունեք, զանգահարեք էկրանի վրա նշված հեռախոսահամարով Avo-ին եւ անձամբ իր հետ իրեն տվեք ձեր հարցերը։ Avo ջան, կուզեի, որ մի քիչ խոսենք disability insurance-ից։ Ուրեմն disability insurance-ը բացատրենք մեր հայրենակիցներին եւ այսպիսի զանգ կար մի հատ, որ հաճախորդը զանգահարել էր, հարցնում էր մեր հայրենակիցնը, ասում էր, ես գիտեք ունեմ sciatic nerve-ի հետ կապված problem եւ մեջքի ցավեր ունեմ դրա հետ կապված, եւ ասում էր, որ տարին մի երկու անգամ էպիզոդներ եմ ունենում կամ երկուսից ավել անգամ, այդ մարդը հետաքրքրված էր, եթե կարող է ինքը գնել disability insurance, կուզեի, որ խոսենք դրա մասին եւ բացատրենք ինչ է disability insurance-ը, ովքեր կարող են գնել այդ insurance-ը, թող մեր հայրենակիցները ավելի կայուն իմացություն ունենան դրա մասին։ Երբ որ խոսում ենք disability insurance-ի մասին, ուզում եմ բոլորին տեղեկացնեմ, disability insurance-ները աշխատում է այս ձևի։ Նա, ասենք life insurance-ը մենք գնում ենք, life insurance գնելուց մենք ասում ենք, օքեյ, ես տարին ունեմ 100,000 աշխատավարձ, եւ դրա դիմաց ասենք ինչ որ stated մենք ասում ենք, այդ մեր ասացի դիմաց իրանք բան են անում, գումար են որոշում, եւ մենք ասում ենք, օքեյ, մեր աշխատավարձի 20 անգամը կարանք մենք ապահովագրել, երբ որ խոսում ենք life insurance-ի մասին։ Երբ որ մենք խոսում ենք disability insurance-ի մասին, disability insurance-ի դեպքում մենք կարող ենք ապահովագրել մեր աշխատավարձի 55%-ը։ Եվ ամեն մարդ չի կարող disability insurance վերցնել, պատճառը նաև որ insurance company-ն այնա ռիսկը։
Եթե մենք policy ենք վերցնում եւ այդ policy-ն օրինակ contractor-ներին օրինակ բերեմ կամ law enforcement օրինակ բերեմ, մենք disability insurance գրելուց law enforcement-ին չենք կարող ապահովագրել, պատճառը նա որ վտանգը շատ բարձր է։ Եթե ասենք contractor-ների մասին ենք խոսում, երբ որ նրանք roofing գործ են անում, insurance company-ն հենց իմանում է որ roofing-ի մեջ են, նրանց չի ապահովագրում։ Այսօր մեր շուկայում մեծ քանակ հասպես home care-ներ կա եւ այդ home care-ները nurse-ներ ունեն, որ կոչվում են visiting nurse-ներ։ Nurse-ը երբ որ insurance company-ն իմանում է visiting nurse-ա, որ գնում է այցելում է մեկի տանը, հիվանդին խնամում է, այդ մարդկանց մենք չենք կարողանում ապահովագրել։ Բայց դրանից դուրս, եթե դուք ասենք ուրիշ մասնագետներ կան, երբ որ խոսենք բժիշկների մասին, խոսենք general nurse-երի մասին, որ հիվանդանոցում են աշխատում, ստոմատոլոգների մասին, dental assistant-ների մասին խոսենք, այդ մարդկանց մասին որ խոսում ենք, նրանք կարող են ապահովագրել իրենց աշխատավարձը։ Եվ երբ որ խոսում ենք աշխատավարձի մասին, նրանք կարող են ապահովագրել 55% իրենց աշխատավարձի, եւ երբ որ ապագային մի հատ մի բան պատահեց, հիվանդություն, անաշխատունակ վիճակում նա հայտնվեց, նա կարող է 55% իրաստանա մինչև 70 տարեկան։ California State-ում մենք campaign-եր ունենք, որ եթե անձը հիվանդացավ մինչև 70 տարեկան, օրինակի համար, ունենք տարին 200,000 անոնց income, դրա դիմաց insurance company-ն ձեզ բանա առաջարկ արե $10,000 անոնց policy։ Եթե անձը հիվանդացավ, նա կստանա $10,000 ամիսը մինչև 70 տարեկան։ Տարիքային սահմանափակումը դա է, որ 70 տարեկան հենց հասավ անձը, insurance policy-ն վերջանում է։ Company ունենք մինչև 65 տարեկան առաջարկանում։ So, երբ որ խոսում ենք disability insurance-ի մասին, ինքը շատ sensitive program է, շատ շատերը տեղյակ չեն disability-ին ոնց է աշխատում, բայց ով որ տեղյակ է, նրանք գիտեն, որ ինչքան մեծ գումարներ կարող են ստանալ disability insurance-ի շնորհիվ, եթե անաշխատունակ վիճակում հայտնվեցին։ Շատ լավ։ Ավաջան, այսպեսի մի ուրիշ հարց կա, disability insurance գնելու ժամանակ ուրիշ ինչ option-ներ եք առաջարկում, որ վերցնեն փաթեթի մեջ։ Երբ որ մենք ես disability insurance եմ առաջարկում մեր հայրենակիցներին, disability-ի մեջ կա մի քանի feature-ներ։ Feature-ներից մեկը նաեւ որ անձը երբ որ ես policy-ն վերցնում, անպայման խորհուրդ եմ տալիս, եթե երիտասարդ տարիքում են, մինչև 50 տարեկան, նրանց խորհուրդ եմ տալիս, որ ապագային, եթե իրենց ինքամը շատանա, option կա դրա մեջ, եթե ձեր առողջությունը վատացավ, ձեզ խնդիր չի դա, դուք կարող եք այդ insurance-ը բարձրացնել առանց բժշկական քննության։ Եթե ձեր ինքամը շատացել է աշխատավարձը, դուք կարող եք դա շատացնել։ Դրանից բացի, disability insurance-ի մեջ կա ինֆլացիայի option, որ անձը որ օրը որ հիվանդացավ, այդ օրվանից մինչև 65 տարեկան, policy-ն ամեն տարի compound ձևի բարձրանում է։ Եվ դրանից բացի ունենք partial disability, որ եթե դուք այդ policy-ն վերցրեցիք տարիներ հետո, ասենք հիվանդություն եղավ, բայց այն հիվանդությունը չի, որ դուք fully disability-ի մեջ եք, այսի այն տեսակնա, որ ասում են, ասենք անձը շաբաթը 5 օր էր աշխատում, գնում է բժիշկի, բժիշկը ասում է, գիտես, այս մեջքդ շատ, ասենք, ծանրաբեռնել ես, դրա համար հիմա ասենք 5 օր աշխատելու տեղը 3 օր աշխատեք, 2 օրով վերցրեք, ժամանակի հետ ձեր այս առողջությունը հետ կվերականգնեք։ Այդ ժամանակ, եթե դուք այդ 2 օր գործից դուրս գալով 20%-ից ավել գումար եք կորցնում, insurance company-ը ես ասում եմ, օքեյ, հիմա դուք 5 օրվա տեղը կարաք 3 օր աշխատեք, ձեր policy-ի 50%-ը մենք կվճարենք։ So, այտենց բավականին ասենք feature-ներ կա։ Անց կա գալիս է գրասենյակ, ասում է, գիտես, ես մինչև 70 տարեկան չեմ ուզում, ուզում եմ ես մի բան վերցնեմ, եթե հիվանդացա մի 10 տարի ինձ գումար վճարի։ Okay. Այդ ամեն option-ները կա այդ policy-ների մեջ։ Եվ ասեմ, մեր հայկական շուկայում ես վերջի երևի 2-3 տարվա մեջ բավականին աճել է այս disability insurance հասկացողությունը, որտեղ արդեն մեր նոր սերունդը շատերը բժիշկ են, շատերը ասենք փաստաբան են, ինժեներ են, եւ քանի որ զարգանում է այս ազգը մեր ունեցածից ավել, դրա պատճառով ասենք շատ շատերը արդեն տեսնում են, որ այս ինշուրենսը բանա կարևոր մի բան է, տեսնում են, որ ասենք իրանց ընկերը հիվանդացավ եւ գումարներ ստացավ, սա դրա համար բոլորին ուզում եմ ասեմ, որ երբ որ դուք գնում եք financial planning-ի կանոն կամ
արդեն շուկա եք դուրս եկել, որ դուք աշխատանք ունեք, լուրջ մասնագիտություն ունեք, փորձեք ձեր ինշուրանս արեք ձեր աշխատանքը, որտեղ դուք ամեն ինչ ինշուրանս եք անում, ձեր ավտոն, ձեր տունը, նավ ունեք, նավի ինշուրանս եք անում, բայց ոչ մի անձ իր այդ աշխատավարձը չի ինշուրանս անում։ Ինչ է նշանակում, եթե դու այդ գումարները չունենաս, այդ տան պեյմենտը ոնց եք վճարելու, այդ ասենք նավ ունեք, այդ նավի պեյմենտը կամ ավտոների պեյմենտները, so as disability insurance-ը այդ հնարավորությունն է տալի անձին, որ եթե դուք հիվանդացաք, անաշխատունակ վիճակում հայտնվեցիք, դուք կարող եք այս գումարներից օգտվել, որ գոնե ձեր մինիմում ծախսերը փակվի։ Շատ լավ։ Ավոջան, քանի որ disability insurance-ը այս վերջերս շատ trending երևույթ է, շատ է խոսվում disability insurance-ի մասին, ուզում էի մի հատ ցենց փոքր հուշում անեք կամ ներկայացնեք, թե ով է կանդիդատ disability insurance-ը։ Մենք ունենք մեծ, ահավոր մեծ քանակի ես ունեմ բժիշկ հաճախորդներ, բժիշկ ասելով medical doctor-ներ եւ stomatologist-ներ, բայց վերջի երևի ասեմ 3-4 տարվա մեջ այդ շուկան մի քիչ շիֆտ է եղել, անցալում ենք, ես շատ սեմինարներ եի անում USC, UCLA, Loma Linda եւ UC Irvine-ում, resident doctor-ների հետ, որ իրենք բժշկական դպրոց ավարտում էին, գնում էին fellowship-ի, այդ fellowship-ը հենց ավարտում են, university-ն մեզ հրավիրում էր, որ գնայինք այնտեղ սեմինար անենք եւ բժիշկներին տեղեկացնենք, թե այդ disability insurance-ը ինչա ներկայացնում իրանից, եւ շատ շատերը գնում էին այդ policy-ները։ Հիմա այսօր մենք տեսնում ենք, որ մեծ քանակի մենք ունենում ենք nurse-եր, RN-ների, LVN-ների մասինա, եւ ունենում ենք, ասենք, dental assistant, ինժիներներ, մեծ քանակի մեր շուկան ինժիներներ ունենք, որ անցյալում չենք ունեցել։ Ինժիներները, երբ որ անցյալում խոսում ենք, երբ որ ենք ասում են ինժիներա, մենք պատկերացնում ենք այն Հնդկաստանի հնդիկի հետ պետքա խոսես, որտեղ իրանք բավականին մեծ ինժիներական շուկա ունեն, մենք չենք ունեցել, բայց ես վերջի, ասենք, 5 տարվա մեջ տեսնում եմ, որ մեր շուկան աճել է significant ձևի, ու ես շաբաթվա մեջ ոնց լինի, հիմա 2-ից 3 հատ զանգ ենք ստանում, որ ասենք այս IT երեխաներ կան մեր շուկայում, հայեր շատ, որ զանգում են, գիտես, ամուսնացել եմ, երեխա ունեմ, տարին 100-150,000 ինքամ եմ աշխատում, բայց լսել եմ, որ disability insurance-ը կարևոր մի բան է, ուզում disability insurance վերցնեմ։ So candidate-ները այդ դրանք են, որ շատ ունենք այսօր, բայց մասնագիտությունն ունենան։ Բայց ասենք ամեն տեսակ մարդու կարող ենք ապահովագրել, կարամ ասեմ, մենակ միտեղ որ ռիսկ ունենք, որ չենք կարող մանենք, դա fire department-ն է, որ չենք կարող disability insurance իրենց գրանցենք, law enforcement-ն է, դա կլինի general LAPD, թե ասենք FBI կլինի, թե ուրիշ տեսակ enforcement, որտեղ նրանց վտանգի ռիսկը բարձր է, իրանք կարողա մեկը ճանակով իրանց հարվածի եւ դրանից ինքը disable լինի ու wheelchair-ի վրա մնա կյանքով մեկ բոլորի ցերու, բայց այդ բաներն է, որ վտանգ են տեսնում։ Dental hygienist-ներին անցյալում չենք կարող ապահովագրել, հիմա ունենք campaign-եր, որ կարող ենք dental hygienist-ներին ապահովագրել, եւ կարամ ասեմ, եթե ինչ մասնագիտություն անում եք, զանգ արեք, մենք կնայենք համակարգի մեջ, եթե ձեր մասնագիտությունը մենք կարող ենք ապահովագրել, կարող կփորձենք ապահովագրել։ Շատ լավ։ Ավոջան, բժիշկներից խոսեցիք, հետաքրքիր հարց առաջացավ ինձ մոտ, համոզված եմ մեր հայրենակից բժիշկ հեռուստադիտողների մոտ էլ claim-եր լինում են, ինչ տարիքում են եղել, ասենք մի օրինակ բերեք claim-ի բժիշկների հետ կապված։ Ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, ցենզեսի մի քիչ բանա, ցենզ touching point-ա։ Ես Beverly's-ում ունեի մի հատ շատ ճանաչված plastic surgeon բժիշկ, եւ ինքը իմ երևի առաջի հաճախորդներից մեկն է, 20-21 տարի առաջ իրան disability գրեցի $15,000, այն ժամանակ, երբ որ մենք disability ենք գրում, tax return շատ campaigner չէին ուզում, ասում էին, ինչքան ես ուզում coverage ունենաս, գրում ենք 15,000, 20, 30, 40 տալիս էին, ու հաստատվում էր, այն ժամանակ շատ հեշտ էր, ոնց որ ժամանակի հետ ամեն ինչ փոփոխվում է։ Եվ երբ որ գնացի այս տղային այս insurance գրանցելու, իր ինքը, բա գիտես, ես ասում եմ, կյանքով մեկ ես սպորտսմեն եմ եղել, ես ջուդո եմ պարապում, ես անհնար է, եթե ինձ մի բան լինի, ես կարող եմ մահանալ, բայց disability կարիք չեմ ունենա, որտեվ ես չեմ հիվանդանում, 20 տարիա գրիպ չեմ եղել նույնիսկ, այդ ձևի ինքը, ասենք, իրանից
proud mi-a tăgămat el. Etorul meu josețing cu cănoțete, să cănoțete al joseții. Întâi apes cine armată, întâi ne kivorușum ca ias noi n-am bolos gîte. Apes nașum. Ha, cine aset sau gîte aset menk met zâxserunenk. Menk amisek 100.000 chap zâxsunenk aset. În ce zma lini, doctor a pet campaiman a sinșunse verzeni. Iar ves, asta e băieți încă ce uzum, aset capciuni, încă gervelvia, încă stipet grețing. Հետո ես գնացի բրիշկինտես սայլի գրեց ու ինքը ասես դժգոհ անգամ որ կնոջ pressure-ի պատճառով ինքը գրանցվեց դրա վրա անցավ մոտարպես 6 ամիս մի օր առավոտյան շուտ ժամ երևի ժամը 5-ներ 5:30 ինձ զանգ ստացա կնոջից եւ ասեց ավո ասեց մի հատ արագ հարց գիտեմ առավոտը ասեց այնքան որ շատ վատ բանի մեջ եմ ասես չգիտեմ ոնց հարց կտամ քեզ ասեցի ասեք ինչ ա եղել Ասաց որ դոկտորը ասաց բանա ստրոկ հաստացել ինքը 31-32 երևի իրանց այդ կլասի մեջ ամենաերտասարդ պլաստիկ սերջներ ասաց ստրոկ հաստացել ինչ պետք է լինի ասացի դե դիկլեյմ անենք ասաց վերցրելա փալսին ասի հա վերցրելա բայց ասաց այդ որ 2 տարի չի լրացել ասինա եթե ինքը ոչ մի առողջական խնդիր միջև էս չի ունեցել մենք գրանցենք ինշուրենս կամփանին տալու է այդ փալսին օքեյ եւ ես գրեցի այդ կլեյմ արեցինք Երևի 40-45 օրվա մեջ կլեյմը վճարեցին։ Եվ իրան միանգամից, քանի որ ինքը ստրոկ էր ունեցել, մարմինի երկու մաս ֆանկշնալ չի, իրանք այդ disability 15000-ը վերցրեցին, 12 ամսվանը միանգամից advance վճարեցին։ Նա այդ գումարը ստացավ ու իր policy-ն lifetime policy էր, այն ժամանակ այդ տեսակ policy-ներ կար, եթե ոնց է հիվանդանում էր, կյանքով մեկ վճարում էին։ Միջև այսօր այդ տղան վճարում է այդ գումարը։ Եվ իր կինը, այդ աղջիկը, որ ինքը շատ proud մի հատ անձնավորություն էր, այդ ժամանակ ինքին ձերքերս բռնել, ուզում էր ձերքս պաչեր։ Ասում է դու ոնց որ իմ աստվածն ես, ասում է, եթե դու չլներ, մենք ես մեր Ferrari-ն է, ասած, մեր ես Beverly-ն է, ամենը մենք կորցնելու ենք։ Դու ասում ես, չգիտեմ, որտեղից եկար, ոնց մեզ փրկեցիր, բայց այս սիտուացիայից մեզ մենակ դու կարողացար անես, ասում է, մեր նույնիսկ Godfather ունենք, իրանք իտալացի ընտանիքային, ասում է, որ մեր Godfather-ին ասեցինք, ասում է, ասեց, օքեյ, մի 6 ամիս ես կարող եմ օգնել, բայց դրանից հետո չեմ կարողանալու օգնել։ Բնականաբար։ So, ուզում ասեմ, այսի իմ էքսպերիենսներից մեկն է, որ միշտ ես իմ բժիշկներին եմ միշտ որ խոսում, բացատրում եմ, որ մենք մեր կյանքը unpredictable վիճակ է, մենք տանից երբ որ դուս ենք գալիս, մենք չենք իմանում, թե ինչա լինելու մեր հետ։ Այդ տղան իսկականից ինքը ոնց որ քարից ստեղծած մի հատ տղա էր, ինքը այնքան սենց պինտ տղամարդ էր երևում, բայց ոչ մեկ չի մանկը քնում է, քնի մեջ ստրոկ է ունենում ու միջև հիմա ինքը wheelchair-ի վրա է այդ տղան։ Օ, այսինքն այդպես մնաց այդ մարդը։ Այդպես մնաց ինքը։ Հիմա ասենք մի քիչ ոնց որ ուժը հավաքում է, բայց ինքը կյանքում էլ չի լնելու նույն տղամարդը, բայց այդ փողի շնորհիվ ինքը կարողացավ իր այդ ամեն ինչի տակից դուրս գալ։ Գոնե կարողացավ ինչ որ օգուտ տվեց, այ ինշուրենսը այդ ժամանակ օգնության է գալիս։ Ավոջան, մի ուրիշ հարց, քանի որ ընտանեկան բիզնեսները գիտեք, մեր հայերիս հատկապես շրջանակներում շատ են։ Այսպիսի հարց, օրինակ մարդիկ 3 եղբայր են, 4 եղբայր են, մի քանի եղբայր բիզնես են դրել, ու իրենցից մեկը, ասենք, վատառող չեղավ ժամանակի ընթացքում, հնարավոր է disability insurance-ի միջոցով այդ մարդը ապահովագրի բիզնեսի իր մասը, որ կարողանա վերջում, ասենք, իր չափաբաժինը ստանա, այսպես ասած, եթե չկարողանա այլևս աշխատել։ Իհարկե, մենք ունենք policy, որը կոչվում է disability business buyout, կոչվում։ Այդ disability-ն այն դեպքում աշխատում, երբ ասենք partner-ներ են իրանք, օրինակ հիմա եղբայր չլինի, թե կուզ ընկերներ լինի, երկու ընկեր են բիզնես են բացել իրար հետ։ Եվ մեկից մեկը հիվանդացավ, insurance company-ն directly վճարում է բիզնեսին իր մասնիկը, ասենք ինքը եթե այդ բիզնեսում 300,000 share ուներ, 300,000 disability insurance-ը գումար է տալիս, եւ այդ բիզնեսը այդ partner-ի share-ը buyout արնում, եւ ընտանիքը այդ գումարը ստանում է, այդ բիզնեսից իրանք automatically դուրս են գալի։ Նույն ձևի life insurance-ի մասնիկը կա, որ եթե մեկից մեկը մահացավ, նորից life insurance-ը այդ բիզնեսի shareholder-ին վճարում է եւ այդ shareholder-ը բիզնեսից դուրս է գալիս։ Մենք մեր շուկայում ես շատ եմ տեսել հաճախորդներ ունեցել ենք, որ իրենք կյանքում չեն մտածել դրա մասին, ասենք մեզանից վերցրել են group health insurance, ես առաջարկեմ արել որ life insurance վերցրեք, բիզնեսի ձեր մասնիկը ապահովագրեք եւ չեն վերցրել։ Տարիներ հետո բոլորից հեռու այդ
business-a tânărenից մեկը մահացավ, այն մյուս այդ տնորենը համ իր համար էր աշխատում, համ այդ իր partner-ի, որ ինքը կորցրել է, եւ նույն ժամանակ կնոջ հետ պետքա դիլ անի, պետքա ամեն ամիս այդ գումարները հասցնի, կին անա չի հասկանում, որ այդ բիզնեսը հիմա կորուստա ունենում, որտեղ այդ տղայի ձեռի աշխատանքը չկա էլ։ Դրա համար ամեն մեր հայ ընտանիքներին ես խորհուրդ եմ տալիս, որ եթե դուք բիզնես ունեք, այնքան որ վերանացի ձեռքդ բռնեցի շեյքարեցի, մենք պարտներ ենք, մի բան եղավ, ես քո համար բանեմ, տերեմ, հայկական ընտանեկան ձևի ասեմ, դու էլ իմ համար։ Դա չի, այսօր հնարավորություն կա, որ ինշուրանսը կարող է ձեզ ապահովագրի։ Ինչի համար դուք ընկնեք այդ քաշքշոցի մեջ, եթե մեկից մեկին մի բան լինի, երբ որ հետո գումարի կիսելու մասա գալիս, միշտ մարդիկ փոխվում են։ Մարդկանց այտենց մարդ չկա, որ ասի ես չեմ փոխվում, որտեղ միշտ անարխոժություն է ստեղծվում։ Շատ լավ, Ավո ջան, մեր եթերը ցավոք սրտի սպառվում է, շատ հետաքրքիր զրուցեցինք։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, որ մեզ հետ էիք, ձեզ հետ էր Ավո Առաքելյանը Life Insurance-ից։